տեղի ունենալու լուրջ բախումներ։ Վերջնականապես ուզում են Արցախը փոկել մեզանից։ Երկիր մոլորակը մտել է մի այնպիսի նոր փուլ, որը կոչվում է հատուցման փուլ, մաքրման փուլ, իսկ ինչը կեղծ է, ինչը չար է, ինչը ոնց որ տգետ է, ինքը պետք է վերանա, դուրս գա։ Ուղղակի այդ պրոցեսը շատ տհաճ պրոցես է, այդ մաքրման պրոցեսը։ Շատ տարածված է թմրանյութերի տարածումը, օգտագործումը, խրախուսումը, ընդդիմություն, հասկացություն չկա, դա ինչ-որ շահերի բախումներ են, որոնք որ դիմությունը կարադառնա պայտակ, ընդդիմությունը, ընդդիմությունը, դիմություն։ Երեք փուլով է տեղի ունենալու Թուրքիայի կործանումը։ Այսինքն չի բացառվում, որ Հայաստանի Հանրապետության հաջորդ ղեկավարը լինի Կին։ Չի բացառվում, չի բացառվում։ Էրդողանը արդեն իր բարոյապես, հոգեպես և իր գործողություններով մահացած է, այնտեղ ֆուտլյարն է, որպես իր ակտիվ գործունեություն և իր ոնց որ քարոշչամեխ մեքենայի կամ իր կլանի առաջնորդ, ինքը արդեն գոյություն չունի։ Ֆիզիկապես իրանց գոյության վերջն են տեսնում, երկու հետպես մինչև տարվա վերջ, երկու հետպես ցնցող լուրն ու կստանանք։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք հայտնի էքստրասենս բուսաբույժ Կարեն Ափոյանին։ Բարև ձեզ, պարոն Ափոյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք մեր հրավերից մերժելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Նմանատիպ։ Պարոն Ափոյան, մինչ Հայաստանի Հանրապետությանը, հա, հայությանը, արցախահայության առաջ ծառացած վտանգներին անդրադառնալը, կուզենամ նախ անդրադառնանք ամիսներ առաջ ձեր կատարած կանխատեսումներին, որոնք իրականություն դարձան շատ կարճ ժամանակ անց, խոսքս վերաբերվում է թշնամական երկրի Թուրքիայում տեղի ունեցող իրադարձություններին։ Դուք դեռևս Իրավունք TV-ի տաղավարում դեռևս մոտ 1 տարի առաջ նշել էիք, որ Թուրքիան կործանվելու է, իսկ Էրդողանին ընդհանրապես ամիսներ են մնացել, որ ունի լուրջ առողջական խնդիրներ։ Մենք տեսանք Թուրքիայի կործանումը թեև մասամբ, հա, ավերիչ երկրաշարժներ, այլ բնական աղետներ եւ այնտեղ նաեւ տնտեսական խորը ճգնաժամ է, հա, խնդիրները բազում են, ըստ էության կործանման, այսպես ասած, փուլը սկսվել է։ Նաև Էրդողանի առողջական վիճակը մենք տեսանք, որ ուղիղ եթերի ընթացքում նա ուշագնաց եղավ եւ ըստ էության հետագայում թեև հետագա օրերին թեև պաշտոնական հանդիպումներում նա փորձեց ամեն ինչ անել, որ իրականում նրա առողջական վիճակը ընդհանրապես մրցակցության արդյունք էր, հա, նրա ուշագնացությունը, բայց թե թուրքական ԶԼՄ-ները եւ թե տարբեր, հա, աղբյուրներ նշում են, որ Էրդողանը այնուամենայնիվ ունի առողջական խնդիրներ։ Իրականում ինչ է կատարվում այսօր Թուրքիայում եւ մասնավորապես Էրդողանի այդ վատանալը, դա ընդհանրապես PR քայլ էր, թե իրականում ունի լուրջ առողջական խնդիրներ, պարոն Ափոյան։ Կխնդրեի մի փոքր մանրամասնել։ Իրականում Էրդողանի վիճակը վատ է զուտ առողջական առումով ու կարելի ասել շատ խիստ բժշկական գողության տակ է, ինքը ֆիզիկապես նորմալ չի շատ հանրության առաջ գալու կամ հետագայում իր կյանքը նորմալ ապրելու, պահում են, այսպես ասած, իրեն, դա քաղաքական PR չի, իրականություն է, ուղղակի արդեն Էրդողանի ռեժիմը մոտենում է ավարտին, այսինքն շատ քիչ է մնացել, որը շատ բան փոխելու է Թուրքիայում, դեպի ավելի խժդժություն, դեպի ավելի մասնատում, դեպի որպես այդպիսին Թուրքիան պատասխան է ստանում իր դարավոր հանցավոր առարկների համար, դա աստծո պատիժն է, դա այն է, ինչ ցանել է այսօր հնձում է, ցավոք իրենց ժողովուրդը չգիտակցելով և միանալով Էրդողանի այդ հանցավոր պլանին, իրենք էլ են տուժվում, դա օրինաչափություն է, տիեզերքի օրենքների մեջ է, և շղթայական ռեակցիա է, դա գնալու է ազդի Ադրբեջանի վրա, Իսրայելի վրա, նմանատիպ այն հանցավոր կլանների վրա, որովհետև արդեն իսկ տիեզերքը սկսել է մաղել բոլոր տիպի չար երևույթները մոլորակի վրայից, այդ թվում նաև տարածաշրջանում, ցավոք այդ մաղման ընթացքում տեղի ունենալու լուրջ բախումներ, այսինքն տարածաշրջանը գնալով ավելի է խորանալու շատ մեծ բախումների, պատերազմների, կորուստների, տարածքների փոփոխությունների ռիսկը մեծ է, որը սարի հետևում չի, դա մենա ամիսների հարց է, որովհետև նաև այդ վերաբերվում է մեզ, մենք այս տարի շատ լուրջ պետք է զգոն լինենք, աջալուրջ լինենք,
միասնական ոգի դրսևորենք, որովհետև դա մեզ էլ է վերաբերվելու, որովհետև մենք ունեցել ենք բացթողումներ ու դեռ ճիշտ տեղում չենք, որպես արտաքին քաղաքականության գործոն, որպես ներքին կառուցվածքով ճիշտ. Դրա համար մենք հիմա պետք է հանգիստ չնստենք, ուղղակի մեր հասցված, ոնց որ ասած, վնաս ասեմ, կորուստը կամ ցավը, որ Թշնամու պետությունները մեզ հասցրել են, գալիս է մի իրականություն, որ իրենք դուրս են եկել Աստծո դեմ, բայց իրենց պատիժը նաև ստանալու են ոչ միայն մեր ձեռքով, նաև ուրիշների ձեռքով, այդ մի հատ շատ նուրբ հարց կա, որը կգա պահը, մենք մեր վրեժը կլուծենք, որտեղ վրեժի պահը գալու է, մեր ժողովրդի մեջ ինչքան էլ հիմա շատ մարդկանց մեջ հիասթափություն կա, կոտրված են կամ դժվարություններ կա, ոնց որ անկումային էներգիա կա մեր երկրի ներսում, բայց ես վստահ եմ, որ դա արթնանալու է, իրական հայն է արթնանալու, հիմա իրական հայի էներգիան դեռ արհեստականորեն սեղմում են, այսինքն հասունանում է մի վիճակ, որը եթե պայթի արտարությունը իրականում հաղթելու, այդ ճնշված վիճակի պարագայում մենք նաև կորցնում ենք Արցախը, որպես այդպիսի այդ ռիսկը մեծ է, այսինքն մենք ճիշտ պահանջատեր չենք, մենք ճիշտ տեղում չենք դիրք ընդունում, որպես հիմա ժամանակը չի խաղաղություն կարոզելու, հիմա ժամանակն է, եթե դու խաղաղություն ես ասում, Թշնամին քեզ արձակում է, քեզ սպանում է, այդ խաղաղությունը զուտ վնասակար է մեր ազգի պապանման համար. Ա, խաղաղություն թող լինի, բայց եթե փոխադարձ չի աշխատում այդ ծրագիր ու ամեն ինչը դեմագոգիա է, առնվազն մարդը պետք է, ոնց ասեմ, միամիտ լինի, որ հավատա Թշնամու խաղաղության կոչերի, այսինքն նաև ես ուզում եմ անդրադառնալ, որ պետք չի ինչ-որ խուճապ տարածել, վայ ես է թուրքերը կլսվեն մեր երկրի ներսը, վստահաբար ասում եմ, մեր մեջ դեռ ենքան հայրենասիրություն ու ոնց որ ոգևենություն կա, որ չի լինելու դա, որ թուրքերը գան տիրանան կամ ապրեն, կարող մի երկու դեպք լինի, բայց համատարած այդ ծրագիրը չի իրականացվելու անկախ ամեն ինչից. Մենք այսօր առաջնային խնդիր ունենք պահանջատեր լինելու միջազգային բոլոր կառույցներին, աղաղակելու, բարձրաձայնելու մեր իրավունքները զուտ Արցախի փրկության համար, որովհետև դա արհեստական կոլապս է, որը վերջնականապես ուզում են Արցախը պոկել մեզանից, որովհետև Էրդողանին ու Ալիևին քիչ ժամանակ է մնացել, իրենք ուզում են դրանով ինչ-որ հարց լուծեն, որպեսի իրենց ժողովրդի աչքին, որոշակի հաղթաթուղթ ունենալով, պապանեն իրենց հանցավոր ծրագրերը և շարունակեն, բայց դա իրենց որոշումն է, դա տիեզերքի կամքը չի, իսկ տիեզերքը պատժում է։ Հերթական անգամ, երբ որ Թշնամի պետությունները ուզում են հերթական իրենց չարպլան իրագործեն, տիեզերքը տարբեր միջոցներով, Աստված, մեր ընկալմամբ Աստված, տարբեր միջոցներով կանխում է, որպեսի ինչը վերաբերում է մեր գենի բնաջնջմանը։ Այսինքն ես կարող եմ հստակ ասել, որ ճիշտ է, դեռ ունենք բարդ շրջաններ անցնելու մեր պետությունը, թե ներքին… Նկատում ունեք պատերազմներ… Նմանատիպ իրավիճակներ, այո, բախումներ, պատերազմական ռիսկային վիճակներ, ներսի խժդժություններ, խառնակցություններ արհեստականորեն, բայց ժողովուրդը վստահ եմ, որ չի տրվի մանիպուլյացիաներին, և ճիշտ պահին կդառնա այն մի բռունցքը, որը նաև կօգնի, որ հետագայում մենք պահանջատեր լինենք այն տարածքներին, որոնք որ վաղուց մեզանից խլել են, դա ասում եմ որոշակի ժամանակահատված անց, բայց ունենալու ենք մենք այդ հնարությունը ընդ ինչով Նախիջևան հետ բերելու։ Պարոն Ափոյան, դուք ձեր խոսքում նշեցիք, որ ճիշտ պահին, արդյոք այդ ճիշտ պահը երբ է հասունանալու, այսքանից հետո, երբ ունենք կորցված Արցախ, երբ Թշնամին արդեն Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում է, օրորի այսպես ամրապնդվում է, Արցախի մասին այլևս դրական լույսի ներքո խոսելը կարծես թե այլևս իրատեսական չէ, երբ է գալու այդ ճիշտ պահը, ինչ պետք է լինի, որպեսզի հայը, հայ ժողովուրդը ի վերջո, ինչպես դուք նշեցիք, բռունցքվի և կարողանա արժանի հակահարված հասնել Թշնամուն։
Ինչ պետք է լինի։ Ցավոք պատմությունը ցույց է տվել, որ մենք մինչև աղետ կախված չենք մեր գլխին լուրջ, այսինքն պատերազմական իրավիճակ մենք չենք համախմբվում, այսինքն ուրիշ տարբերակ չկա, բայց դե պրոցես գնում է, որպես այդպիսի միավորման տարբեր հայրենակիցների, հայրենասերների կողմից, ուղղակի պահը շատ հեռու չի, ես իրեն կոնկրետ ինչ պետք է տեղի ունենա, ուղղակի զուտ պատմական փորձով, փորձության ժամանակ է տեղի ունենում, որպես միավորում, այդ մեր գենին բնորոշը։ Ինչ էլ լինի, որպես պատերազմական գործողություն, մենք կարող ենք ունենանք էլի որոշակի ժամանակավոր կորուստներ, որովհետև մենք բաց ենք թողել արդեն ճիշտ պահերը, որպես կարողանայինք ճիշտ պահել, մենք մեր ճիշտ տեղում չենք պահել, դրա համար ոնց որ մենք արժանի ենք, նրան ինչ ունենք, անկախ ամեն ինչից։ Հիմա այստեղ խոսքը վերաբերվում է նաև Արցախի ժողովրդին, որ իրենցից է կախված կոնկրետ, ոչ թե այդքան միջազգային կառույցներից կամ կազմակերպություններից, դատարաններից, այլ կոնկրետ Արցախի ժողովրդի կամքից է կախված Արցախի փրկության ճանապարհը։ Հիմա եթե ես վստահ եմ, որ Արցախի ժողովուրդը ոչ թե հանդուրժի այս կարելի ասել ցեղասպանության ծրագիր իրենց հանդեպ, այլ դուրս գա միահամուր ուժերով, առանց քաղաքական հայացքների, առանց ինչ-որ ամբիցիաների, առանց վախի և պահանջատել լինի, որպեսզի այդ միջանցքը բացվի, միջազգային հանրությունը կստիպի այն պետություններին, ովքեր որ փակել են Ադրբեջանին կամ Թուրքիային այդ ծրագրին, որպեսզի կարողանան բացել ու դա տեղի կունենա, եթե Արցախցին ոտքի կանգնի, եթե չկանգնի, արդեն կգա լուրջ հետևանքներ։ Պարոն Ափոյան, բայց ստացվում է, որ մերկ գալ կանգնել, հա փոխաբերական իմաստով, մերկ գալ կանգնել զինված մի ամբողջ հրոսակախմբի առաջ, ոնց եք պատկերացնում։ Պատկերացնում եմ, որ ինչ եմ ասում, բայց զինված հրոսակախմբը էլի այդ վախկոտ թուրքն է, այսինքն իրական ոչ ոք չի կարող զենք կիրառել այդ պարագայում, դա իրենց կլինի իրենց վերջին սխալը, որովհետև լրելով էլ և ներսից կոտորվելով էլ, դա ես ճիշտ չեմ համարում, այսինքն ամեն դեպքում պետք է լինի ոնց որ ասած դիմադրություն ու պահանջատիրական ներսից այդ դիմադրությունը, եթե ներսից չլինի, իրենք այնպիսի մի քաղաքականություն են որտեղ գրել, որ ինչքան հնարավորություն ունեն մեր թույլ տեղերից օգտվելու, օգտվելու են մինչև վերջ, մինչև հայադապեն Արցախը վերջին հայը, դա իրենց պլանների մեջ կա ու իրենք փորձում են հասնել, ճիշտ է, այդ ռիսկը կա, կախված է, որ Արցախը հայաթափվելու է, բայց դեռ այս պահին տիեզերքում ծրագիր հստակ չկա, որ Արցախը պետք է հայաթափվի, այսինքն դեռ պայքար կա, ուժերի բախում կա, բարձրագույն ուժերի հսկողություն կա, որը վստահ եմ, որ պետք է չլինի վերջնականապես Արցախի կործանում։ Պարոն Ափոյան, դուք ձեր խոսքում չբացառեցիք, որ պատերազմի վտանգը առկախված է Հայաստանի և հայ ժողովրդի գլխին, վերջո կխնդրեի այս առաջիկա ամիսների առումով ինչ կանխատեսումներ ունեք և մասնավորապես որ հատվածներն է Հայաստանի Հանրապետության այս պահին թշնամու թիրախի տակ։ Հստակ չեմ կարող ասեմ կոնկրետ որ հատվածներից թշնամին կակտիվանա, բայց հիմնական ին ոնց էլ, որ կողմից էլ ակտիվանա, դա ավելի շատ մեր ուշադրությունը շեղելու և Արցախը վերջնականապես Հայաստանից կտրելու համար է, այսինքն մեր առաջին գերնպատակը պետք է լինի Արցախի հարցը, այսինքն ինչքան էլ Հայաստանի սուվերեն տարածքի մեջ են մտել, որը պատժվելու են, հետ են շպրտվելու, ես վստահ եմ քիչ է մնաց է, ամիսների խնդիր է, ուղղակի մինչև մենք տարվա վերջ ունենք շատ անկանխատեսելի իրադարձություններ տարածաշրջանում, որը նաև ազդելու է մեր վրա, մեր դիրքորոշումը ինչքան ճիշտ եղավ թե արտաքին քաղաքականության, թե ներքին ճիշտ կառավարման, մենք հաղթանակով ենք դուրս գալու, ձեռքբերումներով ենք դուրս գալու, բայց մինչև այս օր կորուստներով ենք, որովհետև ու այդ կորուստները ոնց հասկացա շարունակվելու են դեռ, եթե թույլ տանք կշարունակվի, բնականաբար, այսինքն այստեղ պետք չի մեղադրել ժողովրդը քնած է ամեն ինչ, այսինքն Պարոն Ափոյան, կորուստները նկատի ունեք տարածքային, թե նաև մարդկային, եւ այն եւ այն,
Այսինքն եթե տարածքային կորուստը բնականաբար նաև մարդկային, որը իրենք իրենց վերջին թույնը ուզում են թափել եւ ինչքան հնարավոր է ինչ որ բան փոքել, նայեք, այստեղ իրենք շատ հեռանկարային են մտածել այդ առումով, որտեվ Արցախի հանրապետությունը որպես այդպիսին իր տեղով դիրքով շատ ապագայի համար շատ որակով, շատ ապագայի համար շատ խոստումնալից տարածք է, իսկ Ադրբեջանը, որ ինքը հարթավայրային է, ինքը վախթուշ, թե էկոլոգիայով, թե արդեն որոշակի կլիմայական պայմաններով, ինքը արդեն քիչ-քիչ դառնում է անապատային գոտի, այսինքն իրենք ուզում են, որ դեպի գան մեր հողի մեջ բնադրեն, այսպես ասած, որ հետո այնտեղ, այսինքն իրենք կարողանան գոյատևել, բայց նաև խնդիրը կա, որ արդեն հասունանում է կոնկրետ Ադրբեջանի ներսում, ճիշտ է, Բաքվի մթնոլորտը դեռ կա Ալիևյան ռեժիմի հանդեպ, Բաքվը շատ ուժեղ է ընդդեմ, որ ընդդիմություն կոչված կամ ժողովրդից հասումը դեռ զսպվում է, բայց դա որ պայտեց, դա ամենօրյա օրերի հարց է, այնտեղ շատ բան է խառնվելու, մենք տեսնելու ենք, այսինքն հիմնական ոնց որ ասած իրենց ուժը, իրենց առավելությունները այս տարի ավելի գերակշռող է, քան մերը, ցավոք, բայց արդեն մյուս տարվանից սկսած արդեն իրենց պատասխանները, եթե կարողանանք միջի մյուս տարի դիմակայել, կդիմակայենք, վստահ եմ կդիմակայենք, ստեղ մենակ ինձ անհանգստացնում է, խիստ անհանգստացնում է Արցախի պահպանման հարցը. Եթե կարողանանք այս այդ հարցը որոշակի ժամանակահատված թեկուս հարաբերական լուծում գտնել, ժամանակավոր, ինչ որ քանի որ Ռուսաստանը պարտավոր է 5 տարով ապահովել, այսինքն մենք պահանջատեր լինենք, որպեսզի թեկուս մեր ժողովուրդն էլ ոտքի կանգնի, թեկուս Արցախին միավորվի, եւ պահանջորդը պետք է պահանջատեր լինի նաեւ համագործակցելով իշխանության հետ, որպեսզի միջազգային օրենքն ընդունված մեր նորմերը մենք կարողանանք մեր իրավունքները վերականգնել։ Այդ կար ժամանակահատված, եթե մենք կարողացանք դիմանալ, դիմադրել, հետագայում շատ լավ դերներ են բացվելու մեր երկրի համար, անկեղծ եմ ասում, թե ֆինանսատնտեսական, թե առևտրային, թե ոնց որ ասած զինվելու համար։ Պարոն Ափոյան, շատ ռազմական փորձագետներ, ինչպես հայաստանյան, այնպես էլ, հա, դրսի ռազմական փորձագետներ մտավախություն են, որ մինչև մայիսի 14-ը Էրդողանի ընտրությունները, Թուրքիայում տեղի ունեցող ընտրությունները եւ նաեւ մայիսի կեսերին Հեյդար Ալիևի ծննդյան տարեդարձն է, մինչ այդ թշնամական երկիրը թե Արցախում, թե Հայաստանում պատրաստվում է լայնամասշտաբ ռազմական գործողությունների վերսկսման։ Դուք ինչ եք տեսնում, հա, այս ժամանակաշրջանում, այս 15 օրերի ընթացքում ինչ ռիսկեր ունենք եւ ինչ անել այդ ռիսկերը հնարավորինս։ Պատերազմի ռիսկայնություն մոտ օրերս ես չեմ զգում, անկեղծ ասած, իրենց պլանների մեջ կա լայնածավալ, բայց միշտ իրենց պլանները վերևից կանխվում է լայնածավալի, հերթական անգամ էլ կապ չունի իրանք ինչ կորոշեն, այլ ոնց որ մենք պետք է ընդունենք, որ ինչ տեղի ունենում երկիր մոլորակի վրա մեր կյանքում, մինչև աստո կամքը չլինի, դա տեղի չունենա, ուղղակի երբեմն մեր համար ցավոտ է լինում այն ինչ տեղ ունենում, որտեղ մենք դասերը չենք քաղ հերթական անգամ, դրա պատասխանը, այսինքն քանի որ երկիր մոլորակը մտել է մի այնպիսի նոր փուլ, որը կոչվում է հատուցման փուլ, մաքրման փուլ, իսկ ինչը կեղծ է, ինչը չար է, ինչը ոնց որ տգետ է, ինքը պետք է վերանա, դուրս գա, ուղղակի այդ պրոցեսը շատ տհաճ պրոցես է, այդ մաքրման պրոցեսը, որը նաև ազդում է մեր վրա, որտեղ մենք էլ խնդիր ունենք ներսից մաքրվելու։ Հիմա ես ուզում եմ խիստ ուշադրություն հրավիրել ծնողներին, այ ընտանիքների ծնողներին, որովհետև տեսան, որ տարբեր առումներով դրսից մեր երկիրը չկարողացան վերջնականապես իրենց ուզածով քանդել, հիմա էլ կպել են ընտանիքներին, երեխաներին, եւ երեխաների շրջանում, դեռացների շրջանում շատ տարածված է թմրանյութերի տարածումը, օգտագործումը, խրախուսումը, այսինքն պատժամիջոցները շատ քիչ են,
Եվ շատ հետևողական չեն, այսինքն նաև ծնողից էլ է գալի, որ ինքը չի հետևում իր երեխային ու չի գիտի իր երեխան ինչով կարա զբաղվի, որովհետև թե գայթակղությունները, թե ռիսկները, թե ներքաշել այդ ամեն ինչի մեջ շատ մեծ է, որովհետև եթե մենք կարողացանք մեր ընտանիք, ազգային ընտանիք կաղապարախոսությունը պապանել, մեզ ոչ ոք չի կարող բնաջնջել, այսինքն հիմա կոնկրետ աշխատանքը գնում է, ու ոչ միայն հիմա, բայց հիմա էլ շարունակվում է հայ ընտանիք մոդելը, որպես այդպիսին քանդելու, դրա համար ամեն մեկս պատասխանատու ենք մեր մասով, մեր երեխաների համար, մեր հարազատների համար, և աջակցություն լինենք, ուշադրի լինենք, չթողենք, որ մեր երեխաները տրվեն այդ հանցավոր պլաններին։ Պարոն Ափոյան, նաև դուք թմրամոլության մասին խոսեցիք, թմրամոլության մասին նաև հասանում են արդեն պետական այրերը, պաշտոնատար անձիկ, ինչ չափերի է հասել Հայաստանի Հանրապետությունում թմրամոլությունը և ովքեր են ներգրավված, այսպես ասած, այդ հանցագործ շղթայի մեջ։ Թմրանյութերի կիրառումը դա համաշխարհային գաղտնի ծառայությունների երկիրը կառավարողների, գաղտնի կառավարողների պլանն է, որը տարածված է ամբողջ Եվրոպայում, ամբողջ Ամերիկայում, ամբողջ մոլորակում, և Հայաստանը որպես խոցելի գոտի, ոնց որ ինքը պաշտպանված չի այդ հարձակումներից, դա տեղի ունենում տարբեր տուրիստների միջոցով, դրսիսներ թափանցած մարդկանց միջոցով, այսինքն դա համաշխարհային բնույթ է կրում, որը նաև ազդում է հայ ընտանիքի, Հայաստանի վրա, որովհետև այստեղ ոչ թե անձիկ են մեղավոր, այլ գաղապարախոսությունը պետք է ավելի ամրապնդվի, այսինքն մենք բաց դաշտ ենք, թույլ դաշտ ենք, խոցելի դաշտ ենք, դա վաղուց է տեղ ունեցել, բայց հիմա մի տեսակ ես վերջի շրջանում երևի ռուս-ուկրաինական պատերազմի հետևանքով ներթափանցած մարդկանց միջոցով էլ, նաև արդեն շատացել է, և այստեղ կապ չունի, ով ինչ պլան նպատակ ունի մեր հանդեպ, մենք եթե ներսից կարողանանք գիտակցել մեր ռիսկները, վտանգները, մենք թույլ չենք տա դա, բայց հիմա մի տեսակ բարձիթողի վիճակում է ու այդ հարցին չի կարելի մատների արանքով նայել, այսինքն ամեն դեպքում ցանկացած ծնող պարտավոր է ուշադիր լինի իր երեխայի ոնց որ տեղաշարժին, գործողություններին և կանխվի, իսկ շատերի համար դա սովորական, շատ ազգերի համար դա սովորական միջոց է, որը ցավոք, որ դա մարդկության կործանման է տանում։ Պարոն Ափոյան, բացի դպրոցներից, որ հայտնի հա փաստ է, բացի դպրոցներից էլ որ հատվածներն են հա թիրախավորում այդ հայտնի թմրադիլերները։ Հիմնականում ժամանցի կենտրոններ տիրախային են, շատ հիմնական ժամանցի կենտրոններն են, հիմնականում այն մարդկանց շրջաններն են դեռահասների, ովքեր որ նոր են ուզում ինքնահաստատվել որպես դրսևորում կամ որպես մաքուր էներգիա, իրանց են ներքաշում, դա համապատասխան մարմինների ավելի աճալ լրջություն է, պայքարը գնում է, բայց դեռ նաև ծնողներն էլ պետք է, մենակ չվստահեն, չասեն թե իրավապահ մարմին կա, թող ինքը զբաղվի, չէ, ծնողի շատ բան է գալիս, որտեվ ծնողը եթե իր տեղում չի, բնականաբար իր ընտանիքը քանդվում է, ու շատ լավ ծնողներ կան, որ վստահելով իրենց երեխային չեն կասկածում, որ կարող է իրենց երեխան ներքաշված լինի ու ցավոք քաշվում, որտեվ դա գայթակղիչ է, դա չգիտեմ մի տեսակ ոնց որ ասած ուրիշ բան կա դրա տակ էլի, որ չեն գիտակցում թե ինչ կարող տեղի ունենալ հետևանքները, համար մենք ներսից ունենք մաքրելու շատ բաներ, գիտակցելու ու ցավոք իրականում կճացել են այն հայրենասերները, հայրենակիցները, ովքեր որ գիտակցում են հայրենիք բարի տակ թաքնված ողջ թե պատասխանատվությունը, թե հպարտությունը, այն մարդկանց մեջ կոտրվել է դեպի հայրենասիրություն գաղապարը, որը նաև էտել է փորձություն, որ մենք պետք է հաղթահարենք, այսինքն ինչքան էլ մեր հանրությունը, ազգը, իրեմ երկիրը կանգնած է լուրջ վտանգների առաջ, դա ընտասք է որպես դաս, որպես ինչ-որ տեղ խրատ, որ մենք կարողանանք պատվով դուրս գալ ու մաղվում է
Da, ոչ մի բան պատահական չի, դրա համար մենք պետք է վստահենք բարձրագույն ուժերին, աստվածային ուժերին, եւ խնդրենք, որպեսզի տա մեզ այն պաշտպանությունը, մեզ այն իմաստությունը, որով կարողանք մենք առաջնորդվել եւ մեր երկիրը դուրս բերել այս վիճակից, ու հիմնական պատմությունը, որ նայում ենք, մեր հայաստանի երկիրը դուրս են բերել միշտ անձնազո մարդիկ, խմբերը կամ հայդուկները, կամավորները, այսինքն որի ոգին դեռ կա մեր մեջ, ու դեռ շատանալու է, վստահ եմ։ Պարոն Ափոյան, դուք զրույցի սկզբում առաջադառնալով Թուրքիայում տեղ ունեցող ավերիչ աղետներին նշեցիք, որ Թուրքիան պատժվում է Աստծուց, իսկ ում կողմից ենք պատժվում մենք։ Մենք մեր արածների համար, մեր բացթողումների համար հիմնական մենք պատասխան ենք ստանում, երբ որ մենք ներսից ենք մեզ քանդում, որպես չգիտակցելով աստվածային մեր էությունը, մեր ոգեղեն արարչական սկիզբը, մենք թերացել ենք մեր առաքելության մեջ, դրա համար մեզ պատիժ կոչվածը մի քիչ սխալ է, այլ արթնացում, որտեղ մի քիչ կոպիտ արթնացում, որպեսզի մենք այդ թմբիրից արթնանանք։ Իսկ Թուրքիայի մասով, քանի որ կա այնտեղ բառացի գիտակցված, ուղղորդված դիմադրություն ու ոչ ասած չարություն դեպի հայ ազգին ու մարդկությանը, ոչ միայն հայ ազգին, ինքը իր ոչ ասած պատասխանը ստանում է, ու ցավոք, որ երբեմն որ պատասխան գալիս է, մարդիկ չեն հասկանում ինչի համար, ու չեն դատարում իրենց չար նպատակները, ոնց որ ասած դատարեցնել։ Իսկ Թուրքիան դեռ էլի լինելու են որպես այդպիսին կատակլիզմաներ, որտեղ դա սկիզբներ, առաջի փուլներ, երեք փուլով է տեղի ունենալու Թուրքիայի կործանումը, այսինքն երեք բնական փուլը կարող ենք ասել, որ առաջի փուլը որպես կարելի ասել ավարտված է, հիմա մոտենում է երկրորդ փուլը, որտեղ այս տարվա մեջ որոշակի երկրորդ փուլի ակտիվացում լինելու է դա տարբեր աղետների ձևով, իսկ այսինքն երկրորդ փուլը սկսվելու է նաև ներքին խժդժություններից Թուրքիայում, իսկ երրորդ փուլը արդեն վերջնական, չեմ ուզում ժամկետներ ասել, մոտարապես կա, բայց մենք ժամկետները ինչի չեմ ուզում ասեմ, որովհետև մենք խախտենք տիեզերքի պլանը, եթե իմանում ենք ու սխալ կամ ոչ ճիշտ ենք մտածում, սկսում ենք խախտել։ Բարձրացնել։ Համար ինձ համար շատ պարզ է, ես վստահ եմ, ինչքան էլ մենք չենք վերանալու, մենք որոշակի կորուստներ ունենալու ենք անկախ ամեն ինչից, բայց վերականգնելու ենք, դա վստահ ասում եմ, ոչ այս իշխանությունների օրոք, որտեղ որ վերականգնում ենք, այնտեղ ուրիշ դաշտ է, ուրիշ էներգիա է, այնտեղ ուրիշ որակներ են, որտեղ որ նաև հետաքրքիր բան կա, այսինքն չգիտեմ թե ինչքանով է որպես ղեկավար անձի բանը կարևոր, բայց կանացի անձի կոնկրետ միջամտություն եւ կանացի էներգիայի ակտիվացում մեր հայապապանման, մեր նոր զարթոնքի սկիզբը դնելու են կանայք։ Էլի կանայք։ Էլի կանայք։ Հա, համար գիտեմ, ես զգում եմ, որ տղամարդկային, տղամարդկանց կողմից չի լինելու, ավելի շատ այդ ռեզոնանսը կանացի էներգիան է արտնասնելու։ Այսինքն նոր սոսե մայրիկներ կարող են իհայտ գալ։ Իհարկե, իհարկե։ Այդ ճիշտ խումբը կազմելու է կանանց միջոցով։ Այսինքն չի բացառվում, որ Հայաստանի Հանրապետության հաջորդ ղեկավարը լինի կին։ Չի բացառվում։ Չի բացառվում։ Շատ լավ։ Պարոն Պարոն Ափոյան, իսկ Էրդողանի մասին խոսեցինք, որ ունի լուրջ առողջական խնդիրներ, բայց այնուամենայնիվ մեր հետևորդները կարծում եմ ինչ չեն ների, որ այս հարցը ևս չտամ, ի վերջո Էրդողանի մահ տեսնում եք առաջիկայում։ Նայեք, Էրդողանը արդեն իր բարոյապես, հոգեպես եւ իր գործողություններով մահացած է, այնտեղ ֆուտլյարն է, որպես իր ակտիվ գործունեություն եւ իր
ոնց որ Քարոշ Չամեխի մեքենայի կամ իր կլանի առաջնորդ ինքը արդեն գոյություն չունի։ Այդքանով արդեն չեմ տեսնում։ Հիմա իրեն ինչ որ ձևերով արեստականորեն պայն, որ ինքը ֆիզիկապես լինի, իրականում ասենց ասեմ, որ ոչ ոք իրավունք չունի, ով ուզում է լինի իրեն ով համարի, իրավունք չունի ուրիշի մահը եւ ցանկանա եւ կանխատեսի կոնկրետ օր ժամ ամիս, չի կարելի։ Այսինքն ես տեսնում եմ, որ հա ֆիզիկապես երկար չի տևում, պետք է չտևերել։ Ա որտեվ արեստական, այսինքն արեստականորեն պահում են, բայց որպես դիակ կոպիտ ասած, որպես որ քայլում են, որ դիակ քայլի, արդեն ինքը իր էներգիան, իր էմոցիան կորցրել է, իր ուժը արդեն, դա դրա համար իրեն պահում են, որ իր անվան հետ կապված, իր բաների հետ կապված, որ կարողանան երկարացնել իր հանցավոր պլանները Թուրքիայում, որը ցավոք, եթե Թուրքիայի իշխանությունները կարողացան այդ ինչ-որ ձևով պապանել, իրենց վրա ավելի ուժեղ ու դառը գալու, հարված է գալու։ Իսկ այս ընտրություններին Էրդողանը ինչ շանսեր ունի։ Էդողանը ռեալ շանսեր չունի, որպես այդպիսին արդար շանսեր չունի, բայց կային, որ աշխարհում ընդունված է շատ բաներ, որ ով ուզի անցնի, հիմա չգիտեմ մեծ խաղացողները ինչ կորոշեն, դա դեռ քննարկման ենթակա է, որտեվ դեռ Էրդողանի մնալը, որտեվ ժողովուրդը չի ընտրելու, ժողովրդի ընտրությամբ եթե լինի, Էրդողանը չի անցնելու, ես կարամ միանշանակ ասեմ, ժողովուրդը շատ քիչ ձայն է տալու որպես Էրդողանին իր կամքով։ Ի վերջո որոշիչ դերը ունենալու են գերտերությունների։ Գերտերությունների կոնկրետ դիրքորոշումն է որոշելու, թե Էրդողանը կմնա, թե չէ, իր ռեժիմը մնա, ինքը չէ, որտեղ դա ոնց որ իրենք սա շատ սխալ են թույլ տվում միջազգային շատ բաների հետ կապված, դրա համար իրենց որպես պատիժ հիմա իրենց առաջ որոշակի հարցեր են դրված, որ իրենք եթե մնան, ուրեմն այս բաները պետք է անեն, այսինքն իրենք մնալով նես չի, որ ավելի են լավ լինելու։ Պարոն Ափան, իսկ ինչ մահով է մահանալու Ալիևը։ Դա ես չեմ որոշում, ինքը իմ զուտ զգացողություններով ինքն էլ ունի լուրջ խնդիր առողջական, բայց դա այնպես թաքցվում է իրականում ոչ իր բնական մահով, ես վստահակամ ասեմ, էլի հոգեկան խնդիրներ։ Չէ, հոգեկան խնդիրներով չէ, իրականին ավելի շատ հոգեկան խնդիրներ կրող է իմ հասկանալով, բայց այդ հիմա մեզ ոչինչ չի տա, մենք ավելի կարևոր բաներ ունենք անելու, ինձ չի հետաքրքրում ոչ Էրդողանի մահը, ոչ Ալիևի մահը, որտեղ հանցավոր ռեժիմներ են, մենք ներսից դեռ անելիքներ ունենք, ոչ թե մենք պետք է հետևենք, թե այնտեղ աշխարհում ինչ կատարվեց, թե գուզ մեր երկրի ներսում ով ինչ ոնց որ ասած բան եղավ, բայց կարամ ասես թե հետև գաղտնիք բացեմ, որ քիչ է մնացել, որ այսքան ժամանակ խոսում են, թե Հայաստանում կան ներքին կլաններ, որպես այդպիսին այս են ղեկավարում, են ղեկավարում դրսի ուժեր կամ ստելի համագործակցություններ, դրանց գոյությանն էլ է քիչ մնացել, որպես թե ֆիզիկապես իրանց գոյության վերջն են տեսնում, երկու հետպես մինչև տարվա վերջ, երկու հետպես ցնցող լուրն ու կստանանք։ Շատ լավ։ Եվ ամփոփելով մեր զրույցը, հարգելի պարոն Ափոյան, կուզենամ ձեր խորհուրդը այն անձանց, ովքեր որ ի վերջո որոշելու են եւ որոշում են մեր երկրի ճակատագիրը։ Չեմ ուզում խորհուրդամ, որտեղ խորհուրդը թող իրենք լսեն իրենց սրտին, իրենց աստծուն, խորհուրդը։ Մի փոքր ուղղորդ ենք։ Ես կարող եմ կոչ անել մեր հայ ազգին, որպեսի անկախ տեղի ունեցող իրավիճակներից, անկախ ամեն ինչից չպարակտվել, չտրվել ավելորդ ոնց որ ասած հրահարումներին եւ պատրաստ լինել թե հոգեպես թե ֆիզիկապես անհրաժեշտության դեպքում դուրս գալ ճշնամու վերջնական ջախջախելով, վերջ։ Դա ես պատրաստ եմ, պատրաստ եմ ամեն ինչով էլ օգտակար լինելու, մարդկանց օգնելու, թե հոգեբանական, թե առողջապես, ի սրտե, որպեսզի ցանկացած հայ իրեն լավ զգա իր երկրում, որը դա մենք ունենալու ենք, վստահեցնում եմ, մի քիչ ուշ, բայց ունենալու ենք։ Շատ շնորհակալ եմ, պարոն Ափոյան, հագեցած եւ հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալ եմ։